Սեղմեք հենց այս կոճակը, եթե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որը կիսաբաց լուսամուտները պատրաստել է ձեզ համար։ Ինքը շարչուտ բռնկվող է, հունից դուրս է գալիս կհարվածի գլխից։ Ծեծու ջարդա եղել փախել հորտուն։ Աղջիկս կամքին հակառակ չէ, ռետուշ չեմ հագնում, տկլոր եմ գնում, կարճ եմ հագնում, նարկոտիկ եմ օգտագործում։ Ես որ գնամ տեսնեմ իմ երեխեն դպրոցում չու դասատուն ինձ ասի խանութ եմ ուղարկել, ես դասատուին կուղարկեմ իր պապու գրողի ծոցը։ Ես դիտես, ասես ներվես մի կե կմորթեմ քեզ։ Ինքը ինձ հունից հանեց, ես էլ ծնջայինակ։ Դու մայր եք, ոնց կարա երեխեն հունից հանի, որ դանակով ինչ որ գնա հոր հետ հարցերը լուծի, ոչ թե երեխուն դանակը արի։ Կողմնակի հետևանք դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից նա։